Սա իրական ծեծկրտուք չէ, այլ կազմակերպված flashmob։ Մուրացկանի մասնակցությամբ այս տեսարանի միջոցով երիտասարդները փորձում են արտահայտել հանրության անտարբերությունն անպաշտպանի նկատմամբ, բայց եւ այնպես հայտնվում են այնպիսիներ, ովքեր սրտացավ են կողքինի հանդեպ։ Flashmob-ը միջազգային ակցիա է, որը հասարակական վայրերում թույլ է տալիս բարձրաձայնել որևէ խնդրի կամ առիթի մասին։ Այս անգամ առիթը բուն բարեկենդանն էր։ Արարատյան հայրապետական թեմի երիտասարդները սցենարը երկու շաբաթում են մտահղացել ու կազմակերպել այնպես, որ տոնի մասին բոլորը տեղեկանան։ 4 դրվագներ էր, որը եղել է բարեկենդան տոներին, ծեծներ, որը անբաժան մասն է եղել բարեկենդանի, խաղերը, որ նույնպես ուղեկցվել են բարեկենդանի ժամանակ, պարերը եւ ցուցարարները հանդես էին գալիս որպես դիմակավորված մարդիկ։ Վերջում էլ փորձեցինք խաղաղացնել բոլորին, որ ի վերջո մուրացկանն էլ է մեզնից, ցուցարարն էլ է մեզնից, բոլորս ենք մեզնից ու բոլորս միասին բռնեցինք Էջմիածնի պարը ու ստացանք գմբեթ, որովհետեւ բոլորս պիտի համախմբվենք եկեղեցու շուրջ ու ստանանք գմբեթ։ Ի վերջո եկեղեցին մենք ենք։ Շնորհավոր բարեկենդան, բարով հասնենք Սուրբ Հարության։ Բարեկենդանը շաբաթապահքերի եւ մեծ պահքի նախընթացողն է։ Այս ընթացքում թույլատրվում են չափավոր վայելքներ, խրախճանքներ, խաղեր եւ ուտեստներ։ Տոնը կապվում է նաեւ գարնան սկզբի ու բնության զարթոնքի ուրախության հետ։ Միմյանց բարի արթնացում, կենդանություն, բարի կյանք են մաղթում մարդիկ։ Այստեղից էլ տոնի անվանումն է՝ Բարեկենդան։ Նախկինում տոնն առավել սիրված ու սպասված էր, ընկալվում էր իբրև ամենաազգային ու ամենաերջանիկ տոներից։ Կարծում եմ կարողացանք կարճ ժամանակահատվածում ժողովրդին ներկայացնել ի վերջո ինչ օր է այսօր, բուն բարեկենդանին է նվիրված այս ամենը, եւ հուսանք, որ մեր ասելիքը տեղ կհասնի ու տարեստարի արդեն ժողովուրդը կամաց-կամաց հետաքրքրություն ավելի կավելանա եւ կսկսեն մեծ շուկով տոնել բարեկենդանը, ինչպես որ եղել է։ Բարեկենդանի առավել սիրված հանդիսությունները կերպարանափոխված կամ դիմակավորված խմբերով զվարճախաղերն ու թատերական ներկայացումներն էին, որոնց մասնակցում էին մեծից փոքր։ Մեկ այլ սովորույթ ևս, բարեկենդանի երեկոյան մարդիկ հավաքվել են ընտրել թագավոր, ընդ որում խենթի կերպարով, նրան պատգարակի վրա դրել ու ման տվել։ Այդ օրն իրարից նեղանալու իրավունք չկար։ Այդ օրը վանականները նույնիսկ իրավունք են ունեցել դուրս գալ վանքից։ Այս տարի Արարատյան հայրապետական թեմը բուն բարեկենդանի տոնին բազմաթիվ միջոցառումներ է կազմակերպել։ Ներգրավել են մայրաքաղաքի բոլոր վարչական շրջանները։ Անուշ Առաքելյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։